ձեզ սիրելի բարեկամներ, Հայձայնն այսօրի տաղավարում հյուրընկալել ենք արվեստագիտության թեկնածու Հայաստանի զբոսաշրջության զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Խզմալյանին։ Ողջունում եմ պարոն Խզմալյան տաղավարում։ Մեզ ուցակցի հետ այսօր կխոսենք մշակութային խնդիրների վերաբերյալ, այսօր Հայաստանում ստեղծված իրավիճակի մասին։ Պարոն Խզմալյան, մի այսպիսի մտահոգիչ հարցով ցանկանայի սկսենք մեր զրույցը, շատ ենք լսում այն կարծիքը, որ վերջին 100 տարիների ընթացքում մեր մշակույթը հետընթաց է ապրել եւ Կոմիտասից մենք եկել հասել ենք մինչեւ Սպիտակցի Հայկո, ինչ-որ ռաբիս դրսևորումներ եւ այլն, որպես ոլորտի գիտնական մարդ կխնդրեի ձեր կարծիքը, ի՞նչն է այս հետընթացի պատճառը, արդյոք մշակույթի քաղաքականության բացակայությունն է, անտարբերությունը, թե ինչ է։ Շատ բարդ եւ տարօրինակ հարց եք տալիս, որ դժվարանամ այսպես մի ձևակերպումով սպառել հարցադրումը, բայց մեր ազգային կեցության, մեր պատմության մեջ մի տարօրինակ, մի դրամատիկ բան կա։ Ունենալով ահռելի մեծ ստեղծագործական ներուժ, ունենալով համաշխարհային դեմքեր, տեսեք, ասում ենք վերջին 100 տարիներին, բայց նայենք վերջին 100 տարիների ընթացքում ինչպիսի մեծություններ է ծնել այս ժողովուրդը, որոնք դարձել են համաշխարհային անուններ, որոնց մասին խոսում է ամբողջ աշխարհը, թե երաժշտության, թե նկարչության, թե թատրոնի պատմության մեջ, բայց մենք չենք կարողանում այդ ներուժը ձևակերպել եւ այդ ներուժին տալ որոշակի ուղղություն։ Սա է մեր խնդիրը։ Մենք չենք կարողանում այդ ներուժի մեջ մտցնել տրամաբանություն եւ ռազմավարություն։ Եվ դրա համար այդ մարդիկ մնում են այսպես կղզյակներ, մեր ընդհանուր հանրային կյանքի, ազգային կյանքի համայնապատկերին, մնում են առանձին կղզյակներ, որոնք չեն դառնում մեծ իմաստով տրամադրություն ստեղծող, տոն ստեղծող եւ տոն թելադրող մեր իրականության մեջ։ Սա կարծում եմ գալիս է հենց մշակութային քաղաքականության չձևակերպված լինելուց, երբ մենք դեռևս չենք տվել այն հարցի պատասխանը, թե ինչ դիմագծով ենք մենք որոշել հանդես գալ աշխարհին, ինչ ենք մենք ուզում ինքներս մեզնից, որովհետև տալ այս հարցի պատասխանը մշակույթին վերաբերող մեր պահանջը ձևակերպել, նշանակում է ձևակերպել մեր գոյության տրամաբանությունը, դա միայն մշակույթ չէ։ Երբ ասում ենք մշակույթ, նկատի չենք ունենում միայն գեղարվեստական մշակույթը, շատ ավելի լայն ըմբռնում է մշակույթը մեր պատկերացումն է ինքներս մեր մասին, մշակույթը փոխադարձ վերաբերմունքն է մեկս մյուսի հանդեպ, մշակույթը աշխարհի հետ առնչվելու կուլտուրան է, մշակույթը այն տեղեկատվությունն է, որ մենք տարածում ենք ամեն օր հեռուստաէկրաններից, ռադիոեթերներով եւ մնացած ուրեմն զանգվածային լրատվամիջոցներով։ Այսինքն մշակույթը պետք է լինի գլոբալ քաղաքական փիլիսոփայության բաղադրիչ։ Մենք չենք կարող ունենալ առանձին մշակութային փիլիսոփայություն եւ մշակութային քաղաքականություն չձևակերպելով գլոբալ մեր քաղաքական փիլիսոփայությունը, ազգային առաջընթացի, ազգային գոյության տրամաբանությունը։ Դա պետք է լինի առանցքային կետերից մեկը այդ փիլիսոփայության եւ այդ քաղաքականության։ Այսինքն այն մոտեցումը, որ նախկինում օրինակ մեղադրում էինք նախկին իշխանություններին, ասում էինք ուշադրություն չեն դարձնում բավարար մշակույթի ոլորտին, հիմա եկան նորերը, նորերից ենք դժգոհ, այս ամենը ինչի հետևանք է։ Ի վերջո մենք որպես պետական մարմին չենք կարողանում ստեղծել մի այնպիսի կառույց, որը կկարողանա համակարգել այդ ամեն ինչը, թե խնդիրը այն է, որ այդ ամենը չի միաձուլվում, չի գալի հասնում այն ընդհանուր կետին, որ սկսի նույն ուղղությամբ զարգանալ մշակույթ եւ պետական ռազմավարություն։ Ես այս մասին առիթ ունեցել եմ խոսելու, որ մեզ տրված է բացառիկ պատմական հնարավորություն շատ լուրջ փոփոխություններ իրականացնելու մեր կյանքում, փոխելու արժեքաբանական շեշտերը, թելադրելու հասարակությանը, թող այս բառը չընկալվի ռեպրեսիվ իմաստով, թելադրել բառը, բայց ամեն դեպքում, եթե մենք խոսում ենք արժեքների հաստատման, արժեքների պաշտպանության եւ տարածման մասին, նշանակում է որոշակի տեղեկատվական քաղաքականություն պիտի ունենանք։ Ինչն ենք մենք ներարկում հասարակության մեջ որպես արժեք։ Եվ ես կարծում եմ, որ փոփոխությունների հանրային լավատեսության, հանրային սպասումների այս ֆոնին
լուրջ քայլեր ձեռնարկելու բացառիկ հնարավորություն ունենք մենք։ Գուցե հիմա մի փոքր հապաղում ենք, գուցե դեռ չենք կարողանում ձևակերպել ի վերջո այս փոփոխությունների ալիքի վրա մշակույթի տեղը ինչ պիտի լինի, բարեբախտաբար մշակույթը որոշակիորեն մտավ քաղաքական դիսկուրսի, քաղաքական զրույցի մեջ, քաղաքական կոնտեքստի մեջ։ Ես միշտ ասել եմ, տարիներ շարունակ ազգային ժողովում մշակույթին վերաբերող որևէ հարցադրում եւ դրա շուրջ որևէ լուրջ քննարկում մենք չունեինք, մենք չէինք տեսնում։ Բայց օրինակ ինձ ուրախացնում է այսօր, երբ ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի նախագահը կարողանում է շատ ազատ դիտողություն անել իր գործընկերոջը, իր թիմակցին, ասենք տվյալ ելույթին վատ նախապատրաստվելու համար։ Սա եւս մշակույթ է, քաղաքական եւ քաղաքական շփման մշակույթ է։ Եվ այսպիսի բաները ինձ ուրախացնում են, տրամադրում են, որովհետև մենք դրանով բարձրացնում ենք մեր պատասխանատվությունը ոլորտի հանդեպ։ Ամենալուրջ խնդիրը, որ լրջացնենք վերաբերմունքը մշակույթ կոչված իրողության հանդեպ։ Եթե մենք մշակույթ ասելով պիտի հասկանանք համերգները, հյուրախաղերը, մեկական շատ կարճատև կյանք ունեցող միջոցառումները, մենք հեռուն չենք գնա։ Մշակույթը պետք է լինի մեր արտաքին շփման լեզուն, միջազգային հաղորդակցության մեր լեզուն։ Տեսեք, անգլերենը միջազգային հաղորդակցության լեզու է, չէ՞ համարվում։ Քաղաքակրթական հաղորդակցության միջազգային լեզուն մնում է մշակույթը, եւ ըստ էության մշակութային եզակի գուցեև միակ բանն է, միակ իրականությունն է, որը մեզ հնարավորություն է տալիս աշխարհի հետ շփվելու համահավասար ուրեմն պայմաններում։ Այսինքն մշակույթը նա զուտ շփման միջոցից պետք է դառնա ուղերձները փոխանցելու այդ հիմնական շատ լավ բառ եք օգտագործում, այո։ Ուղերձը, եթե մենք չունենք մշակութային ռազմավարություն հստակ, որն է մեր ուղերձը, ի վերջո, այս գործում գուցե պետք է ինչ-որ արդեն դծվել այս գործին, ինչ-որ քայլեր ձեռնարկել։ Մենք աշխարհին ինչ ենք ցույց տալիս, ով ենք մենք։ Մեր մշակույթը այսօր ինչ է հաղորդում։ Շատ լավ բառ եք օգտագործում, այ ուղերձ բառի մեջ շոշափվում է ռազմավարություն հասկացությունը, հա։ Ուղերձ նշանակում է ռազմավարություն։ Մեսիջ, երբ ասում ենք, մենք նկատի ունենք որոշակի ուրեմն շփման լեզու, որոշակի ուղղություն։ Հիմա մենք խնդիր ունենք իսկապես ճշտելու մեր ուղերձը ինքներս մեզ եւ աշխարհին, ով ենք մենք որպես ազգային միավոր։ Եվ ցավոք սրտի այսպիսի համապարփակ բարդ հարցադրումների ասպարեզը դառնում է լրատվությունը, դառնում է ոչ մասնագիտական հարթակը, բոլորը իրավունք են իրենց վերապահում խոսելու մշակույթի զարգացման եւ մշակութային քաղաքականության մասին։ Ցանկացած հարց, որը ծագում է մշակույթի ոլորտում, մինչև մասնագիտական քննարկում դառնալը, քննարկման առարկա դառնալը վերածվում է այսպես հանրային ամբողջավարական քննարկման առարկա։ Նման հարցերը չեն լուծվում հրապարակային քննարկումներում։ Մշակութային խնդիրների կարգավորումը եւս մասնագիտություն է։ Ես ամբողջ սրտով, ամբողջ էությամբ սպասում եմ այն ժամանակներին, երբ մենք վերջապես կհասկանանք, որ մշակույթը, մշակույթի կառավարումը եւս մասնագիտություն է։ Նաեւ մի անգամ ջութակ է նվագել, մի երգչախմբում երգել կամ երկու գիրք կարդացել, չպիտի ենթադրի, որ ինքը կարող է ուրեմն սիրողական խմբակներից գալ այսպես մշակույթի ոլորտում դատողություններ անելու։ Դրա համար եւ գործնական հսկայական փորձառություն է պետք, մարդը պետք է ինքը գործնական մեծ փորձառություն ունենա միջազգային նախաձեռնությունների կազմակերպման, միջազգային համագործակցության, ներպետական ծրագրերի իրականացման եւ ի վերջո ունենա թույլ տվեք ասել գիտական պատկերացում ոլորտի վերաբերյալ։ Ես հաճախ եմ դա ասում, մենք չենք կարող բարեկարգել ոլորտը առանց գիտական սկզբունքների։ Լինի դա մշակույթ, լինի տնտեսություն, լինի քաղաքական իրականություն։ Դուք պատկերացնում եք, եթե մենք արտաքին դիվանագիտությունը փորձենք կարգավորել ոչ մասնագետ դիվանագետներով, միջազգայնագետներ չունենալով, իրավագետներ չունենալով, իսկ ինչու պիտի մշակույթի ոլորտում յուրաքանչյուր մեկը ենթադրի, որ ինքը կարող է զբաղվել մշակութային խնդիրների կարգավորումով։ Այստեղ ուղղակի չեմ կարող չմեջբերել, հա, ձեր հարցազրույցից մի հատված ասում եք մշակութային քաղաքականության ծրագիրը պետք է ոչ միայն մշակութային գործիչների կողմից մշակվի, եթե ասում ենք ոչ միայն, այսինքն ում նկատի ունենք, ով պետք է ներգրավված լինի այդ աշխատանքներում մշակութային գործիչներից զատ։ Պատահական չէր, որ հենց սկզբում նշեցի, որ սա պետք է լինի գլոբալ քաղաքականության մաս, մշակույթը, հա։ Մենք պիտի ստեղծագործողներին շատ քիչ անհանգստացնենք։
մենք պիտի ականջալուր լինենք ստեղծագործողներին, բայց հասկանանք, որ ոլորտի կարգավորումը ստեղծագործական աշխատանք չէ։ Եվ այո, լսելով մշակութային գործիչներին եւ ստեղծագործողներին, լսելով նրանց ուրեմն այսպես ազդակները ոլորտի հետ կապված, այնուամենայնիվ սա պետք է լուծվի բացառապես այլ մարդկանց կողմից այս խնդիրները։ Ես նկատի ունեմ եւ ուրեմն արվեստի ու մշակույթի կառավարման մասնագիտացում ունեցողներին եւ մշակութաբաններին, ոչ թե մշակութային գործիչներին, հոգեբաններին, միջազգայնագետներին, ովքեր գիտեն միջազգային իրավունք, որտեղ մենք ամեն քայլափոխի բախվում ենք մշակույթի ոլորտում միջազգային նորմերի պահպանման, միջազգային ուրեմն այդ կոնտեքստում ընդգրկվելու խնդիրների հետ։ Եվ սա պետք է լինի տարբեր ոլորտներից կազմված մասնագիտական մի հանձնախումբ ասեմ, խորհրդակցական մարմին ասեմ, բայց այստեղ պետք է լինի ակտիվ մտքերի փոխանակման, միջազգային ու ներպետական խնդիրների համադրման մի անալիտիկ կենտրոն, որը եւ կորոշի, թե մշակույթը ինչ ուղղությամբ պիտի ընթանա։ Տեսեք, մենք շատ հաճախ դժգոհ ենք մնում մեր մշակույթի նախարարների այն իմաստով, որ նրանք աջակցում են այս կամ այն ծրագիրը։ Քանի մենք մի թղթի վրա չունենք շարադրված մեր մշակութային առաջնահերթությունները, այսպիսի խոսակցությունները միշտ պիտի լինեն։ Մեկը պիտի հավանի, մյուսը չպիտի հավանի, ամեն ինչ մնալու է սուբյեկտիվ որոշման մակարդակի վրա։ Մեզ պետք է այդ փաստաթուղթը, որը կապահովի լիազոր մարմնի, այսպես ասեմ, անաչառությունը եւ օբյեկտիվ կեցվածքը աջակցվող ծրագրերի հանդեպ։ Սա շատ կարևոր է։ Մենք խնդիր ունենք այո ճշտելու մեր մշակութային վեկտորները, առաջնահերթությունները եւ երբ հայտերը կգան, կհամադրվեն առաջնահերթությունների հետ եւ այդ ժամանակ շատ ավելի հեշտ կլինի որոշել ուր պիտի գնա պետական միջոցը։ Այսպիսի մի խնդիր կա, հա, երբ ամեն անգամ մենք փորձում ենք ինչ որ բարեփոխումներ անել, ամեն հաջորդ եկող, հա, նախարարը կամ ղեկավարը փորձում է, բայց դա ստացվում է հինը քանդել, հա, եւ փոխարենը ոչ մի էական բան չստեղծել, հա, մենք անդադ այդ քանդման process-ի մեջ ենք։ Ի վերջո սա ուր է հանգեցնելու, այսինքն հիմա օրինակ, չգիտեմ, խոսվում է թատրոններում օպտիմալացման եւ այլնի վերաբերյալ, օպերային թատրոնում են փոփոխություններ նախաձեռնում, հա, անդադ քանդելով, կազմալուծելով հինը, ինչի ենք հասնելու, պարոն Խուտմարյան։ Իհարկե կան եղել են դեռ նախորդ իշխանության ժամանակ նախագծեր, որոնք շատ կենսունակ եւ հետաքրքիր նախագծեր էին, բայց այդ իշխանության նշանակած մարդուն թվաց, որ այն ինչ արվել է իրենից առաջ պետք է փակել։ Ես հիմա չեմ ուզում այդ նախագծերի անունը տալ, բայց դրանք կենսունակ աշխատող ծրագրեր էին, որոնց փակումը մնաց անհասկանալի շատերի համար։ Եվ ուրեմն այդ լուրջ նախագծերի փակումով խոսել Սևանի ինդերքում սոցռեալիզմի թանգարանի, օպերայում ռեստորանի, տեսեք տեխնիկների թանգարան ստեղծվեց, փակվեց այդ թանգարանը, որտեղ դարձյալ լրջորեն չէր հաշվարկվել, թե այդ թանգարանն ինչպես պիտի գործել, գուցե անհրաժեշտ էր դա տեխնիկային թատրոնում հենց բացել այդ թանգարանը։ Դարձյալ շրջանցվեց մասնագիտական կարծիքը եւ որոշվեց, որ կարելի է առանց մասնագետների հետ խորհրդակցելու քաղաքական նպատակահարմարությունից ելնելով է։ Որոշ դեպքերում քաղաքական նպատակահարմարությունից, որոշ դեպքերում ես չեմ կարծում, որ մեր իրականության մեջ մշակույթը շատ քաղաքականացված է։ Ոչ այնքան քաղաքական խնդիրներից ելնելով, որքան սիրողական մոտեցումից եւ դիլետանտիզմից։ Մեր տնաքանդությունը, եթե թույլ տաք այդ բառը օգտագործեմ, մեր տնաքանդությունը մեր դիլետանտության մեջ է։ Երբ մենք խնդիրներին մոտենում ենք մակերեսային գիտելիքներով, սիրողական առանց համապատասխան գիտելիքների եւ փորձառության, այս ամենամեծ դժբախտությունն է։ Ինչ վերաբերում է օպտիմալացման խնդրին, գիտեք, ես այն մտքին չեմ, որ այնինչ ասել է մշակույթի նախարարությունը օպտիմալացման վերաբերյալ, դրանք բոլորը մերժելի տեսակետներ են։ Խնդիրը այդ խնդիրների արծարծման, հանրությանը մատուցելու եւ այդ խնդիրները կարգավորելու մեթոդի եւ կուլտուրայի մեջ է։ Վրիպումը այստեղ է։ Ոչ թե ինչ էին ուզում անել, այլ ինչպես էին դա ուզում անել։ Եվ ոլորտը արձագանքեց դրան հենց այդ տեսակետից, որ չենք ասում, որ չի լինելու օպտիմալացում, չենք ասում, որ կրճատումներ չեն լինելու։ Եկեք մի բան ընդունենք, որ մեր կյանքը, մեր իրականությունը մեծ արագությամբ փոփոխվում է եւ այդ փոփոխությունների կոնտեքստում չեն կարող չկազմալուծվել կառույցներ, չեն կարող չմիավորվել կառույցներ, չեն կարող չլինել կրճատումներ, բայց դրանք պիտի լինեն խորապես հիմնավորված, մասնագիտորեն հիմնավորված որոշումներ եւ ամենակարևորը որևէ որոշում ընդունելուց առաջ իրազեկում հանրությանը, բացատրական աշխատանք, որ մարդիկ անակնկալի չգան պատահական մի փաստաթղթի շրջանառությունից, այսինքն պիտի աշխատել ոլորտի հետ, կապը պահել բոլոր
խաղացողների հետ եւ որոշումների ընդունման ժամանակ անպայման հաշվի նստել նաեւ մասնագիտական միջավայրի կարծիքի հետ։ Բայց մենք տեսանք օրինակ երբ նախորդ տարի, նախարարությունը կազմակերպեց այսպես ասած հանդիպում, վարչապետն էր ներկա, թե ինչպիսի դիսկուրս ստացվեց, ուղղակի դա տարօրինակ է, երբ մշակույթի Դուք նկատի ունեք ֆիլհարմոնիկ, ֆիլհարմոնիկում, որտեղ հավաքված էին այդքան գործիչներ ու փոխանակ լինել ինչ-որ էական քննարկում խնդիրների մասին, ստացվեց գովեստի խոսքեր, յուրաքանչյուրը իր պարտքը համարեց, վեր կենալ վարչապետին գովեստի խոսք ուղղել ու այդ մակարդակի վրա մնաց այդ դիսկուրսը։ Դրանից հետո նման քննարկում չկազմակերպվեց։ Արդյոք սա չի նաև մեր խնդիրը, որ մշակույթի գործիչները ավելի շատ հիմա մտածում են վարչապետին հաջողանալու կամ իշխանությանը, քան թե լուրջ, խնդիր բարձրաձայնելու, խնդիրը սեղանին դնելու մասին։ Շատ լավ հարց եք տալիս, որովհետև այս հարցին ես իմ 10 տարիների եւ ավելի հարցազրույցներում մշտապես անդրադառնում եմ, թող ների ինձ իմ միջավայրը, թող ներեն ինձ իմ գործընկերները, բայց այն կեցվածքը, որով տասնամյակներ շարունակ հանդես է գալիս մշակութային միջավայրը, մշակութային գործիչը, որևէ հարգանքի տեղ չի թողել քաղաքական վերնախավի համար։ Մենք հիշում ենք այն նողկալի գծնանքը, որ կար մշակութային գործիչների կողմից, քաղաքապետի, նախագահի, վարչապետի, հիշում ենք, չէ, այդ ամենը կա, գիտենք ովքեր են, եւ ամենաողբերգական բանը, որ դրանք մարդիկ էին, ովքեր ունեին տաղանդ, ովքեր ճանաչված էին, որոնց գործը իսկապես արվեստ է, բայց տեսեք քաղաքացիական դեմքը, կեցվածքը եւ ինտուիցիան գեղարվեստական, տաղանդը շատ հաճախ միմյանց հետ կապ չունեցող բաներ են։ Այնինչ եղել է, ես ներկա չեմ եղել, որովհետև հանրապետությունում չէի այդ ժամանակ, հրավերը ստացել էի մասնակցելու այդ հանդիպմանը։ Ես ներկա եղել եմ նախորդ ամենաառաջին հանդիպմանը, երբ դեռ վարչապետը չէր ընտրվել վարչապետ, նեղ խմբով հավաքվեցինք, դա դարձավ տարօրինակ քննարկումների եւ բողոքի առիթ, որ ինչու այս գործիչները եւ ոչ այն, եւ ահա բոլորը հավաքվեցին միտեղ։ Ես համաձայն եմ ձեզ հետ, այն հարցադրումները, այն դատողությունները, որոնք հնչել են այդ օրը, ես եթե լինեի վարչապետ, չէի կարող լուրջ մտածել այդ ոլորտի մասին։ Որովհետև հարցերը մնացին անձնական մակարդակում, անձնական ամբիցիաների մակարդակում, այս րոպեական խնդիրների, այսպես ասած, սեփական Հոբելյանի հոգեբանության կոնտեքստում մնացին հարցադրումները։ Եվ շատ քիչ հարցադրումներ, որոնք ունեին ստրատեգիկ նշանակություն, որոնք կարող էին իսկապես մղել վարչապետին ավելի խորը ըմբռնել ոլորտում առկա խնդիրները։ Եկեք պատասխանատվությունը չդնենք միայն քաղաքական վերնախավի վրա, որովհետև վարչապետը կամ մյուս իշխանավորը պարտավոր չէ խորապես հասկանալու ուրեմն ոլորտում առկա խնդիրները։ Դրանք էլ եմ ասում, նեղ մասնագիտական հարցեր են, բայց այն մարդիկ, ովքեր դա հասկանում են, պետք է կարողանան ճիշտ ուղերձներ ուղղել քաղաքական վերնախավին եւ հասնել, որ լսելի լինեն այդ խնդիրները, որովհետեւ մանավանդ այսօր գլոբալ այս խմորումների, համաշխարհային այս վայրիվերումների կոնտեքստում առաջնորդին քաղաքական հասցնել մշակույթում առկա խնդիրները, ես անկեղծ ասեմ, ես ամաչում եի, երբ օպերայի խնդիրը հասավ մինչև վարչապետ։ Դա շատ ամոթալի բան էր իմ գնահատմամբ, որովհետեւ օղակները ճիշտ աշխատելու դեպքում պիտի թույլ չտան, որ նման հարցերը, որոնք այսպես ներքին ոլորտում քննարկվող եւ լուծումը ստացող խնդիրներ են, հասնեն վարչապետի սեղանին։ Սա կարծում եմ վրիպում էր process-ը համակարգողների կողմից։ Այդ հանդիպումից, եթե եւս մի եզրահանգում այսպեսի կուզեի անել, որը հետաքրքրական է, յուրաքանչյուրը մշակույթին մոտենում էր ինչպես իր անձնական խնդիր, անձնական հաշիվ, սեփական թատրոնը, սեփական մշակութային օջախը առաջ տանելու, ֆինանսավորում խնդրելու, կոպիտ ասած, ինչ որ այդպիսի երևույթ էր դիտարկում։ Այսինքն ստացվում է, որ մշակույթի զարգացման գործում մեր հիմնական խնդիրը հենց մենք ենք, որ մենք յուրաքանչյուրը մտածում էի սեփականը անելու, ոչ թե ընդհանուր հայաստանյան մշակույթը զարգացնելու մասին։ Այս ուղղությամբ հիմա հնարավոր է արդյոք թե սա մենթալիտետի փոփոխություն է ենթադրում, ինչ է պետք այս ուղղությամբ։ Դե եթե լինեն կառավարիչներ մշակույթի ոլորտում հնարավոր լինի մեկտեղել այդ բոլոր մոտեցումները։ Էլի նոր բան չեմ ասում, շատ եմ խոսել այդ մասին։ Մենք ունենք բազմաթիվ ստեղծագործական կառույցներ,
որոնք գեղարվեստական արդյունք չեն տալիս եւ առավել եւս ավելորդ է խոսել նրանց միջազգային կարեւորության մասին։ Մենք շատ զգայուն եւ զգուշ պիտի լինենք եւ ուշադիր պիտի լինենք հատկապես այն կառույցների եւ այն անհատների հանդեպ, ովքեր երկիրը ներկայացնում են արտաքին աշխարհում։ Ինձ համար սա մշակութային առաջնահերթություն է եւ դա մասնագիտական հասկացությամբ, եթե ասեմ, կոչվում է խարիզմատիկ մշակութային քաղաքականություն։ Այսինքն պետությունը առաջնահերթ է համարում այն ստեղծագործողներին կամ ստեղծագործական խմբերին, որոնք ունեն միջազգային ճանաչելիություն եւ ունեն այն լծակները եւ խողովակները, որով Հայաստանի մասին դրական ուրեմն տեղեկատվությունը, դրական պատկերացումը դուրս կգա արտաքին աշխարհ, կձևավորվի միջազգային հարթակներում Հայաստանի մասին դրական ըմբռնումը, Հայաստանի դրական ընկալումը։ Սա առաջնահերթ բան է։ Հիմա տեսեք, պետական միջոցները շատ քիչ են, որ մենք կարողանանք բոլոր հարցերի պատասխանները տալ։ Մի կողմից, եթե պետությունը փորձում է մեղմացնել մշակույթի ոլորտի սոցիալական բաղադրիչը, հա, մենք փայլուն հասկանում ենք, չէ, որ դա եւ համայնքներում եւ մայրաքաղաքում տասնյակ հարյուրավոր մարդիկ գոյատևում են ոչինչ չանելով շնորհիվ պետական սուբսիդիաների։ Այսինքն սրանով պետությունը փորձում է մեղմացնել սոցիալական դժգոհությունը, եւ որովհետեւ գործի աշխատանք գտնելու լուրջ խնդիր կա, բայց փաստորեն այն միջոցները, որոնք պիտի գնային ճշմարիտ արժեքը ամրապնդելու, պրոպագանդելու, միջազգային հարթակներ հանելու, այդ միջոցները գնում են առօրյա մարդկանց ուրեմն հոգսերի լուծման, դրանք մշակութային նպաստներ են, մշակութային սոցիալական աջակցություն են։ Դրա համար սա շատ լուրջ հարց է, որ մենք հասկանանք, թե պետական միջոցները ինչպես են բաշխում, որ ճիշտ լինի։ Մենք խնդիր ունենք գոյատևելու, հա, այդ մակարդակում, թե ներկայանալու սա։ Գոյատևելու, թե ներկայանալու, գուցե այդպես ասենք։ Երկու խնդիրներ կա։ Շատ դժվար է մարդկանց զրկել աշխատանքից, ամեն մի որոշման թիկունքում կանգնած են տասնյակ մարդիկ եւ տասնյակ ճակատագրեր։ Մյուս կողմից մենք չենք կարողանում մեր լավագույն խմբերին, լավագույն ստեղծագործողներին ապահովել, երաշխավորել, առաջ տանել եւ ապահովել նրանց մշտական ներկայությունը միջազգային հարթակներում։ Ես շատ եմ կարևորում մշակույթի այսպես դիվանագիտական բաղադրիչը, որպես փափուկ միջոց աշխարհի հետ շփման, շատ եմ կարևորում եւ համարում եմ, որ այդ ռեսուրսը մենք լիարժեք չենք օգտագործում։ Սա լուրջ հարց է եւ ելի ես հիմա հարցադրումները բարձրացնում եմ, բայց սրանք բոլորը ամեն մեկը առանձին մասնագիտական լուրջ քննարկման, լուրջ որոշման խնդիր է։ Եվ իհարկե պետք է պատրաստ լինել նաեւ ցավոտ որոշումների, պետք է պատրաստ լինել նաեւ կտրուկ քայլերի, որովհետեւ 7 միլիարդ արտաքին պարտքով մենք այսօր առավել եւս պետք է ուշադիր լինենք յուրաքանչյուր նախագծի, յուրաքանչյուր առաջարկի եւ գաղափարի արդյունավետության, այո։ Քանի որ մեր ժամանակը հա շատ սուղ է, մի այսպիսի հարց հա չի կարող շրջանցել, տարիներ շարունակ թատերական ոլորտում եղել եք հա մեծ փառատոնների կազմակերպիչ, ներկայումս կարծես թե այս ոլորտում ինչ-որ հա չկան այդպիսի աչքի ընկնող միջոցառումներ։ Խնդիրը ինչու՞մն է, էլի հասնում ենք դեպի պետական ֆինանսավորման նվազեցում, թե պահանջարկը չկա, եւ ի վերջո թատրոնները այսօր ինչ վիճակում են։ Ի տարբերություն մյուս ուղղությունների արվեստի, թատրոնները այսօր մեծ մասամբ, բնականաբար ես չեմ խոսում բոլոր թատրոնների մասին, բայց թատերական ոլորտը, թատրոնի բնագավառը այսօր ամենաշատը կարիք ունի բարեկարգումների։ Եթե մենք մտնենք թատրոններ եւ նայենք ներկայացումներ, մենք չենք հասկանա, մենք 19-րդ դարավերջի թատրոնում ենք, մենք սովետական շրջանի թատրոնում ենք, ավանդական, դասական, թե նորարարական, այսինքն այստեղ դարձյալ լուրջ որոշելու խնդիրներ կան։ Իհարկե կարիք ունենք նոր գաղափարների, կարիք ունենք նոր ձևաչափերի, թատրոնը կարիք ունի նոր ձևերի որոնման։ Ես օրինակ գաղափար ունեմ, որի մասին հիմա չեմ խոսի, բայց ելնելով թե վերջին 100 տարիներում թատրոնում միջազգային առումով ինչ փոխակերպումներ են ընթանում, մեր թատրոնը 20-ական թվականներից այսքան դուրս է մնացել միջազգային այդ process-ներից։ 20-ական թվականներին այն ինչ անում էին Լևոն Քալանթարը, Բուրժալյանը, Քափանակյանը, Արմեն Գուլակյանը,
Դա եվրոպական թատերական մշակույթին հարաբերակից լինելու շրջանն էր հայ թատրոնի, որից հետո բնականաբար արդեն կասեցվեցին այդ ձևաբանական որոնումները, մենք մտանք ռեալիզմի, այսպես ասած, հրամայականի դարաշրջան։ Մենք հիմա կարիք ունենք եւ ունենք այդ ռեսուրսը եւ ունենք խմբեր ու ստեղծագործողներ, որոնք միջազգային փառատոներում առաջին մրցանակներ ու դիպլոմներ են ստանում եւ այս մարդկանց պետք է աջակցել, նրանք ովքեր արդեն մտել են արտաքին աշխարհ, պետությունը պետք է շատ զգայուն լինի այս մարդկանց հանդեպ եւ աջակից լինի նրանց։ Բայց այն, որ ամենաշատը այսօր թատրոնի ոլորտը կարիք ունի բարեկարգման եւ օրենսդրական բարեկարգման եւ ֆինանսական վերանայման, ֆինանսների չափաբաժինների վերանայման, դարձյալ պետական քաղաքականության առաջնահերթությունից ելնելով գուցե մի թատրոն լինի, որը ամբողջապես պետք է պետական հովանու ներքո լինի, մյուսները զուտ սուբսիդավորվեն եւ այսինքն էլի մասնագիտական քննարկման եւ որոշելու խնդիրներ կան։ Երաժշտությունը ամենաթերևս լավ վիճակում է, տեսեք ինչ կատարողներ ունենք եւ ամենաշատը միջազգային կոնտեքստում ընդգրկված է հենց երաժշտական ոլորտը, ունենք արտակարգ նկարիչներ, դարձյալ միջազգային տարբեր ցուցահանդեսներում ամենաշատ վաճառվող, ամենամեծ հետաքրքրությունն առաջացնող նկարիչներ, թատրոնը այս իմաստով մնում է ամենաաղքատ վիճակում եւ ամենաշատ անելիքները կարծում եմ կան հենց թատրոնի ոլորտում։ Շատ լավ, լիահույս լինենք, որ այս բոլոր խնդիրները ժամանակի ընթացքում կլուծվեն։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն շնորհակալվելու համար։ Հիշեցնեմ սիրելի հեռուստադիտողներ, որ մեր հյուրն էր Արա Խզմալյանը, հաջողություն, մինչ նոր հանդիպում։